միայն Աստծու դատաստանի, այլ նաև իրենց այս ստեղծած նենգ զարթուղի ճանապարհներով դավադրությունների համար։ Եվ եթե այո, մենք չտեսնենք այդ ամենը, ուրեմն մենք դատապարտված ենք մոտ ապագայում հայտնվել Ադրբեջանի լծի տակ, Փաշազադեն գալու է այստեղ, այո, Էջմիածինը դառնալու է Ադրբեջանի հոգևոր կենտրոնը, այո, եւ այդ 8-ը, 8-ն են, 10-ն են, այդ չսրբազաններն էլ գնալու են, դիմավորելու են, գլուխ են կռացնելու եւ սկսելու են Եվ թրի տակ ինչ են այո, աշխատում։ Թրի տակ, հա, թրի տակով անցնելու են, մի խոսքով շատ զայրացած եմ, հազիվ եմ ինձ Կարապետյան։ զսպում, բայց որովհետև այս պահի դրությամբ դատարանի առաջ եմ եւ այս պահի դրությամբ անգամ այս դատարանում հավաքվել են, այո, մարդիկ, շատ շնորհակալ եմ բոլորից, որոնք եկել են, բայց ես չեմ տեսնում։